Ողջույն, հարգելի հայրենակիցներ, այս պահին գտնվում ենք Էջմիածնում, ավելի կոնկրետ Մայր տաճարի տարածքում, մասնակցելու ենք պատարագի։ Մեր այս մասնակցությունը ոչ միայն հոգևոր խորհուրդ ունի, այլ նաև քաղաքացիական ազգային կեցվածք, որովհետև, ինչպես գիտեք, թուրք-ադրբեջանական հրահանգով Նիկոլ Փաշինյանը հարձակվել է հայ առաքելական եկեղեցու դեմ և բոլորիս պարտքն է պաշտպանել մեր սուրբ եկեղեցին։ Իսկ նրանք, ովքեր, խոսքս այսպես կոչված հոգևորականների մասին է, նրանք, ովքեր միացել են Նիկոլ Փաշինյանի արշավին, նրանք հավասարապես կիսում են Արցախի հանձնումը, Հայաստանի տարածքների հանձնումը և ամբողջական պատասխանատվություն են կրում մեր այն զոհերի համար, որը մենք ունեցել ենք պատերազմի ընթացքում։ Հարգելի հայրենակիցներ, բոլորիս պարտքն է, անկախ դավանանքից, ազգությունից, քաղաքական դիրքորոշումից, պաշտպանել հայ առաքելական սուրբ եկեղեցին, քանի որ այդպիսով մենք պաշտպանում ենք մեր պետությունը, մեր անվտանգությունը, մեր ապագան։